ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք մի շարք աղմկարույց գործերով հայտնի փաստաբան Lev Group փաստաբանական ընկերության հիմնադիր տնօրեն Լևոն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ։ Պարոն Բաղդասարյան, մեր հեռուստադիտողին հիշեցնենք, որ քիչ առաջ Երևանի քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանում ավարտվեց Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանն ընդդեմ Իրավունք մեդիայի և լրագրողի դեմ դատական հայցի նախապատրաստական փուլը։ Կխնդրեի մի փոքր ներկայացնել հայցի հիմքը, որպեսզի մեր հեռուստադիտողին ևս հասկանալի լիներ ինչի մասին է խոսքը, այնուհետև առադառնանք ընթացքին։ Հայց հստեության վերաբերում է պատվի արժանապատվությանը, հայցի տեսակ, որը բազմաթիվ են այսօր մեր իրականության մեջ, դատարանների վարույթներում, ուղղակի առանձնատուկ այս գործը այնքանով, որքանով որ պատգամավորը դատի է տալիս պատվի արժանապատվության հետ կապված պայմանական ընդունում ենք, առերևույթ տեսնում է արժանապատվության պատվի խնդիր, բայց լավ տեսնելով, որ կա հոդված, հոդվածագիր ստորագրություն, դատի է տալիս նաև թերթին, մասնարապես թերթի հիմնադիր իրավաբանական անձին, որը դրա համար հատուկ գիտելիք, շատ մեծ գիտելիքներ պետք է ունենալ, օրենսդիրը պարտադիր պայման է դիտում, որ թերթը մեդիան տվյալ դեպքում իրավունք մեդիան ազատվում է պատասխանատվությունից, եթե առերևույթ այդ վիրավորանքի հոդվածը կամ զրպարության հոդվածը առկա է հոդվածագրի ստորագրություն, ինչը տվյալ պահում կա։ Այստեղից հետևությունս մեկն է, փաստում եմ, որ ուղղակի միտում եմ տեսնում տվյալ պատգամավորի կողմից կամ ինչ-որ մեկին ցուցանիշ ապահովել, ցույց տալ, որ տեսեք, թերթին դատի եմ տալիս, կամ ուղղակի աղերսունի տվյալ դեպքում իրավունք մեդիայի հետ գործառույթներ, տոտալ գործառույթներ իրականացնել, որպեսի կարողանա, այսպես ասած, գործառույթները թերթի խեղճացնի, հնարավորություն չընձեռի հետագայում իր մասնագիտական գործունեությունը իրականացնելու համար։ Դա փաստեմ անթույլատրելի։ Տեսեք, այսօր ճիշտ նկատեցիք, նախնական դատական ինստիտուտը ավարտվեց, հաջորդ ամիսներ անց կլինի դատաքննություն, դատանը արդարություն կիրականացնի, բարենպաստ դատական ակտ եղավ, կընդունենք իգիտություն, ոչ բարենպաստ եղավ, կբողոքարկենք օրենքով սահմանվածքը, դա իրավական գործառույթ է։ Բայց ակնհայտ լավ է հասկանալու, որ հեռանկար չունի պատասխանողներ գրավել լրատվամիջոցին այնքանով, որքանով քիչ առաջ նշեցի այդ հիմնավորումների հիմքով, և դնել պատասխանողների գրավել, դա կարծում եմ անթույլատրելի, որտեղ ինչպես ասեցի, հեռանկար չունի։ Նախկինում ևս եղել են դեպքեր, և նախկին իշխանությունների կողմից են եղել, և դատի են տվել, լավ հասկանալով, որ այստեղ լրատվամիջոցը իր գործառույթը իրականացնել և առերևույթ պատասխանատուն պետք է լինի այն անձնավորությունը, որը որ տվել հոդվածը գրել է։ Սա գործի հետ կապված, և ցանկանամ նաև միտքը շարունակեմ, օրեր առաջ նաև սպրտեց հանրության մեջ հետևյալ տեղեկատվությունը, որ փոխոսնակն է ցանկանում արդեն սանկցիաները բարոյական վնասի չափ ավելացնել, որը ուղղակի կապ ունի լրատվամիջոցների հետ։ Դա գիտեք, սոցիալական երկրում սահմանել մի քանի միլիոնանոց, մի քանի զրոներով թվեր այն դեպքում, երբ տվյալ մեդիան լրատվամիջոցը, երբ և առավել ևս լրագրողը նման միջոցների չի տիրապետում, դրանով միան նշանակ կարծում եմ փորձ է արվում լրացնել լրատվամիջոցներին, որը անթույլատրելի, և կարծում դեպս ապագա պետքա չունենա։ Պարոն Բաղդասարյան, դուք այսօր կայացած դատական ինստիտուտի ընթացքում մեկ անգամ ևս հնչեցրեցիք, որ հայցը առարկայ զուրկ է, հաշվի առնելով նաև այն, որ լրագրողը, հոդվածագիրը լուրից հետո նաև խոսել էր պարոն Սարգսյանի հետ և ըստ էության նույն հարցը ուղղել էր, որին հնչել էր պատասխան։ Սա արդյոք կրկին խոսում է այն մասին, որ իշխանական պատգամավորը իրականում միտում ունի ոչ թե արդարադատություն իրականացնելուն ուղված քայլեր իրականացնել, այլ լրացնել լրատվամիջոցին, այսպես ասած, ճնշումներ բանեցնել։ Միանշանակ կարծիքս չեմ փոխում, հայցը գտնում եմ իրավազուրկ, այնքանով, որքանով լրագրողը ոչ միայն իր իրավունքներն է իրացրել, այլ նաև մաքսիմալ ձևով իրացրել նաև իր պարտականությունները, և
համապատասխան տեղեկատվությունը ստանալուց հետո նաև կապնվել է տվյալ անձնավորության հետ, նրանից վերցրել է հարցազրույց և ներկայացրել է հանրությանը և նման դեպքում դիտել, որ արկա է խնդիր, որը դատական կարգով պետք է լուծվի, կարծում եմ իրավաչապ չէ և դատականության փուլում ավելի մանրասեն կներկայացվի։ Միանշանակ կարծում եմ, որ հայցապահանջը իրավազորք է բխող բոլոր իրավական հետևանքներով։ Պարոն Բաղդասարյան, առհասարակ վերջին շրջանում կարծես թե իշխանության ներկայացուցիչները միտում ունեն իրավունք թերթին, իրավունք մեդիային հանդեպ ճնշումներ իրականացնել հենց դատական հայցեր ներկայացնելու առումով։ Ես բերեմ օրինակներ, օրինակ իրավունք թերթի գլխավոր խմբագիր Հովհաննես Գալաջյանի հետ կապված, երբ Իոնիսյանի պրեֆթը վիճարկում է, որ պարոն Գալաջյանը անձնական տվյալներ է հրապարակել, նաև վերջերս տեղեկացանք, որ արդարդակցության նախարար Բադասյանի հայրն է դատի տվել իրավունք թերթին այն բանի համար, որ թերթում հրապարակվել է հրահայ ճշմարտությունը, որի մասին խոսել են բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչներ, նաև այս կոնկրետ դեպքը այսօրվա Հայկ Սարգսյանն ընդդեմ իրավունք մեդիայի, որպես իրավաբան ինչ որակում կտակ, արդյոք այստեղ ակնհայտ չէ, երբ որ տվյալ լրատվամիջոցը թիրախավորվել է իշխանության կողմից զուտ այն պատճառաբանությամբ, որ ընդդիմադիր կեցված է ցուցաբերում և հանրությանը փորձում է իրազեկել այն բոլոր բացերի մասին, որոնք որ իրականացվում են այսօր իշխանականների կողմից։ Նայեք, լրատվությունը որպես լրատվամիջոց շրջանի իշխանություն ընդհանրապես իրավակիրառ պրակտիկայում նաև Հայաստանի Հանրապետությունից դուրս միշտ է թիրախավորված եղել և այո, այն անձինք, ում հենց լրատվությունն է իր գործառույթն իրականացնելու ժամանակ պահում խոշորացի տակ, որպես կարող նրանք քաղաքական գործիչներ են, ինչ-որ կրոնական կազմակերպի, այսինքն հայտնի մարդիկ են, կամ իշխանավորներ են, կամ անհատականություններ են, և դա բնական է, որ պետք է որոշակի թիրախավորի, բայց երբ այն դառնում է քրոնիկ և դառնում է տևական, այստեղ դուրս խնդիր ունի արդեն պետությունը, որտեղ պետական քաղաքականությունը պետք է լինի այնպեսին, որպեսզի հնարավորինս զերծ պահեն նման գործառույթներից լրատվամիջոցների հետ կապված։ Ինչի՞, որտեղ լրատվամիջոցը որպես այդպեսին փաստորեն իր բանը գործը թողում է և գնում է արդեն ընկնում է դատարանների, դատու դատաստանների դռները, որը իրոք անթույլատրել է։ Իրավունքի հետ կապված միանշանակ այստեղ ես տեսնում եմ ուղղորդված գործառույթ, թե այդ գործառույթում կողմից է ուղղորդված կդժվարանամ ասեմ, բայց նման զուգադիպությունները կարծում եմ ասում են, բերում են նրան, որ ինչ-որ ուղղորդված գործառույթ է գնում լրացնելու մեդիան, լրացնելու տվյալ դեպքում իրավունք թերթի կայքը, այդ իրավունք մեդիադաշտը այսպես ասած, որը անթույլատրելի է և օրենքով սահմանված կարգով չարգելված եղանակով իրավունքը ունակ և ընդունակ է, մեդիան ունակ և ընդունակ է իր շահերը արժանապատիվ ներկայացնել իրավական դաշտում։ Պարոն Բաղդասարյան, մենք խոսեցինք խոսքի ազատության մասին, նաև թեև իշխանական ներկայացուցիչները խոսում են, որ այսօր ազատ խոսքը ծաղկում է ապրում, քան երբևէ, այնուամենայնիվ մենք տեսնում ենք թե լրատվամիջոցների, թե անհատների կողմից, երբ որևէ միտք է արտահայտվում, որևէ գնահատողական դատողություն է հնչեցվում, միանգամից սպառնում են դատարաններով և արդարադատություն իրականացնելով։ Արդյոք դրան չէր միտված հենց ձեր հիշատակած Ալեն Սիմոնյանի նախաձեռնությունը, որով որ պատվի արժանապատվության համար պարոն Սիմոնյանը նախաձեռնում է, որպիսի այդ տուգանքի չափը նախատեսել 10 միլիոն, իսկ զրպարտության դեպքում 20 միլիոն։ Օրինակ ես առաջարկի, որպիսի լիներ օրենսդրական նախաձեռնություն և իշխանավորների դրվագով հաշվի առնելով նաև բարձր աշխատավարձերը, պատվի արժանապատվության գործերով, այ իրանց դրվագով լինեն այդ գումարները բավականին բարձր։ Ինչ վերաբերում է լրատվամիջոցների նկատմամբ, ես իմ կարծիքը հայտնեցի, միանշանակ նման աշխատավարձի նման ֆինանսական կարողության պայմաններում ուղղակի անթույլատրելի է նման գումարներ սահմանել, առավել ևս և դրա հետ կապված, այս բարոյական վնասի հետ կապված մենք արդեն ունենք իրավարար որոշում սահմանադրական դատանի, որտեղ պարտադիր պայման է դիտում հաշվի առնել բարոյական վնասը դնելուց, հաշվի առնել տվյալ անձի ֆինանսական միջոցները։ Ես կուզեմ անդրադառնամ մամուլի ազատության հետ կապված, որ ասում եք, գիտեք, ես մի փոքր այլ կարծիք եմ, կարծում եմ Հայաստանում մամուլը կայացել է այս 25-30 տարիների ընթացքում և այո, այսօր ևս դիտում եմ, որ կայացած է, բայց անշարժ հարթության վրա չպետք է դա վերցնել, պետք է
լինի պրոգրես, պետքա շարժվենք առաջ եւ ազատության կայացման հետ կապված բնականաբար բոլոր խոչընդոտները ունենք պարտավորություն պետքա հաղթահարենք, իսկ պետությունը ունի պոզիտիվ պարտավորություն հնարավորինս նպաստելու դրան։ Այսինքն մեկ խոսքով ամփոփելով միտքս, կարծում եմ Հայաստանը մամուլը ազատ է։ Միգուցե իմ կարծիքը չկիսեք դուք որպես լրագրողներ, բայց որպես պրակտիկ իրավաբան ես այն կարծիքին եմ, որ հնարավորինս մամուլը ազատ է, եթե մենք պետք է համատական ներկայացնենք եվրոպական համայնքում, կարծում եմ բավականին բարվոք դիրքերում կարող ենք հայտնվել։ Ես ուզում եմ անդրադառնալ մի ավելի կարևոր փաստի։ Միգուցե պատճառը համացանցն է կամ այլ օբյեկտիվ պատճառ կա, բայց այսօր ատելության կոչը, ատելության քարոզը, այո, այդ մասին նա հիշատակեց հայցվոր կողմի ներկայացուցիչը, հիշատակելով չգիտես ինչու հայցի հետ որևէ առնչություն չունեցող հարց եւ նշելով, որ վերջին 2 տարիների ընթացքում ինքը հենց իր խոսքում նշեց, որ ատելությունը մեծ դերակատարում ունի մեր կյանքում, մեր հասարակության շրջանում։ Սա ինչով է պայմանավորում։ Ես իմ գործընկերոջ հետ համամիտեմ, ավելին այսօր առավելության դրա հետ կապված առանձին հոդված այն կողմից գրվել, որ այո, միանշանակ ատելության կոչերը ավելացել են, օբյեկտիվ պատճառը կարծում նա է, որ համացանցը մի փոքր ավելի շատ ենք համացանցում հասարակությունով առնչվում եկս մեկի հետ, բայց այստեղ կարծում եմ լուրջ աղերս կա ատելության քարոզի ավելացումը պետական անվտանգության հետ կապված, ինչու, որովհետև եթե դրա դեմ օրենքով սահմանված կարգով չի առնվելու համատարած ատելության քարոզի պայմաններում, մենք ունենալու ենք, մենք հայտնվելու ենք առաջինը ոչ բարենպաստ դիրքերում, ավելին եղած օրենսդրական դաշտում իրավանորմը գործող չի կարողանալու որակ ապահովել եւ արդյունքում տեղի ունենալու օրենքից դուրս այլ գործառույթներ, ռազմորկաններ եւ այլն բոլոր բացական հետևանքներով։ Ես օրինակ առաջարկում եմ հետեւյալ մոդելը. այն կայքը, այն սոցիալական ցանցը, այն կայքատերը, չգիտեմ տարբեր անվանումով կարելի ասել, որի պատին ֆիքսվում են հայանքներ, ատելության քարոզներ, ատելության կոչեր, օրենքի ուժով պետք է պատասխանատվության ենթարկել տվյալ սեփականատիպի, այսինքն պետք է բացառել։ Ավելին, ժամանակն է եկել, որպեսզի տան իրավական գնահատական։ Երբ սոս ցանցերում դնում են միմյանց, վիրավորում են, հայում են, ես որպես իրավաբան դա դիտում եմ խուլիգանություն։ Այսինքն եթե խուլիգանություն փողոցում մարդիկ իրար հետ վիճում են, հայում են, կողքի անձիկ տեսնում են եւ դա որակում է որպես պայմանական, ասենք խուլիգանություն, նույնն դա պետք է լինի նաեւ կայքերում, Facebook-յան էջերում, այլ սոցիալական ցանցերում։ Անհրաժեշտ է այստեղ տոտալ քաղաքականություն տանել եւ չկապել խոսքի ազատության հետ։ Հայանքը, վիրավորանքը, ատելության կոչը այլ բան է, այլ բան է, երբ մամուլը փորձում է իրավունքներ իրացնելով փորձում է մասնագիտական գործառույթը իրականացնել։ Իրոք դրանք տարբեր բաներ են եւ կարծում եմ մի բան էլ ուշացած ձևով պետքա մեկ ժամ շուտ այդ օրենսդրական նախաձեռնություններով այդ բացը լրացնել։ Պարոն Բադասարյան, դուք նշեցիք, որ մամուլն այսօր ազատ է, այդ դեպքում ինչով կհիմնավորեք, որ մամուլի նկատմամբ նաև վիճակագրական տվյալներն են այդ մասին փաստում, որ մամուլի դեմ դատական հայցերը համատաս նախորդ տարիների մի քանի տասնյակով ավելացել են։ Շատ լավ, նայեք, մենք հիմա նստած ենք իրար հետ եւ զրուցում ենք, ես ազատ ձերի զրուցում եմ եւ չունեմ մտահոգություն, մտավախություն, որ իմ այս ազատ խոսքի հետ կապված իմ նկատմամբ պայմանական կիրացվի որոշակի իրավական գործառույթներ կամ այլ գործառույթներ։ Դա խոսում է նրանից, որ իրոք հասել ենք մի հանգրվանի, մի մակարդակի, որ այսօր մամուլը ազատ է։ Մենք կարող ենք բացել այսօր մամուլի տարբեր օրվա իրավունք մեդիայի, այլ լրատվամիջոցների տարբեր հոդվածներ, հոդվածաշարեր եւ կտեսնենք բազմակարծություն, հա։ Ուղղակի այդտեղ պետքա շատ ուշադիր լինենք, որովհետեւ սահմանը գծված չի, չանցնենք ատելության խոսքի, չանցնենք ատելության քարոզի։ Այո, ես համակարծիք եմ, որ այսօր մամուլը ազատ է, ձեր երկրորդ հարցը վերաբերում էր դատական հայցերին։ Գիտեք, տրամաբանական է, եթե օրեկան ռեժիմով ավելանում են թերթերը, կայքերը, սոցիալական ցանցերը, Facebook-ները, բնականաբար դրա հետևանքը պետք կառնի դատական հայցերի ավելանալը։ Ավելին, այդ դատական հայցերի ավելանալը եւս կարծում եմ կարող ենք նժարը թեքել դեպի մամուլի ազատության հետ կապ։
Այսօրվա գործող իշխանությունները ձեզ պարոն Բաղդասարյան որքանով են կանգնած չորրորդ իշխանության կողքին եւ արդյոք նրանց բացը չէ որ այսօր շատ լրատվամիջոցներ լրագրողներ թիրախավորվում են տարբեր անձանց կողմից։ Գիտեք, կարծում եմ կանգնած այնքանով, ինչքանով կանգնած է, արդյունքը դա է, գնահատականը դա է, եւ կարծում եմ, որ ավելի լայն, ավելի լավ, ավելի մեծ ուժերով պետք է կանգնի, ավելին պետք է նպաստի չորրորդ իշխանության զարգացմանը։ Նայեք, 4-5 ամիս մի քիչ ավելի շատ այսօր համավարակ էր ամբողջ աշխարհում, այն այս հարցը եմ ուզում բարձրացնել։ Հայերենի կառավարությունը ի՞նչ գործառույթներ իրականացրել, որպեսզի չորրորդ իշխանությունը կարողանա դիմակայել փորձությանը։ Ես համենայն դեպս տեղյակ չեմ, եւ դա դիտում եմ պարտավորություն, եթե չկատարի, դիտում եմ պարտավորություն, որ պետք է կատարել։ Եկ այսօր չորրորդ իշխանության գործառույթը, որպեսզի չորրորդ իշխանությունը իրականացնի, անհրաժեշտ են բավականին բաղադրիչներ, սկսած սենյակային պայմաններից, վերջացած ֆինանսական միջոցներով, եւ դա պետք է համալիր կարգով ուղղակի լինի պետության ուշադրության կենտրոնում։ Այո, նորից եմ կրկնում, պարտադիր պայման պետք է դիտել եւ շատ ուշադիր լինել, որտի հենց չորրորդ իշխանության կողմից ավելորդ ատելության խոսք, ավելորդ գործառույթներ չիրականան, իսկ իրականացնելու դեպքում միանշանակ ենթարկվեն պատասխանության։ Բայց չորրորդ իշխանության քննադատողական դատողության համար, քննադատելու համար, այո, ինչու՞ չցնցելու համար, առերևույթ վիրավորելու համար, որի իրավունքը լրատվական չորրորդ իշխանությունի ավելի մեկ նախադեպային որոշումներ ունենք միեդի, այդ դրա հետ կապված յուրաքանչյուր իշխանավոր, քաղաքական գործիչ, պատգամավոր պետք է հասկանա, որ այո, քանի ինքը պատգամավորը պետք է թիրախավորվի եւ չափազանց բաց թիրախավորվել եւ պետք է համակերպվի դրան։ Պարոն Բաղդասարյան, եւ վերջում մի հարց, որպես իրավաբան, կառույց գործերով պարբերաբար առնչվող փաստաբան, ներկայիս իշխանությունը 2 տարի առաջ, 2.5 տարի առաջ, երբ գալիս էր իշխանության, խոսում էր տարբեր ոլորտներում բարեփոխումների մասին, այդ թվում նաև դատական իշխանությունում արդարադատություն իրականացնող համակարգում, այսօր որքանով են այդ բարեփոխումները խոստացված կյանքի կոչվել։ Գիտեք, ես կարող եմ իրավական գնահատականը փորձեմ տամ։ Այո, եղել է ծրագիր, եղել է գաղափար, բավականին լավ ծրագիր ինձ համար, որպես իրավաբանի, ես բավականին ոգևորված եմ եղել, ասել, որ դրանք իրագործվել են լիովին, նշանակում է ստել։ Այո, այժմ ևս փորձում եմ հավատալ, որ կա ցանկություն այդ ծրագիրը իրականացնելու, եւ կարծում եմ յուրաքանչյուրս, որպես քաղաքացի, որպես լրագրող, իրավաբան, չգիտեմ, կոշկակար, պատգամավոր, յուրաքանչյուրը պետքա լծվի այդ ծրագիրը իրականացնելու համար, եւ այն թերացումները, որը որ տեսնում է իր ոլորտում, ունի պարտավորություն բարձրացնել։ Բարձրացնել լրագրող իր մասով, իրավաբան իր մասով, պատգամավորը իր մասով։ Գիտեք, ես փորձեմ լինեմ լավատես եւ հավատամ, որ այդ ծրագրերը ունի պարտավորություն իշխանավոր իրականացնելու։ Ասել, որ իրականացնել է, ասում եմ, նշանակում է ստել, ոչ, չի իրականացնել, եւ որոշ հարցերում ես ավելի շատ նկատի ունեմ դատա իրավական համակարգում, խայտառակ ողբերգական վիճակ է այսօր բոլոր բացական հետևանքներով։ Եւ ուղղակի անհրաժեշտություն կա, որպեսզի դրանք իրականացնեն եւ ավարտեն։ Արեցին, շատ լավ չարեցին, գալու է հաջորդը, որը որ պետք է շարունակի։ 2.5 տարին բավական չէր, որպեսզի գոնե այդ ծրագրերի մի մասը իրականացվային կոնկրետ իրավական ոլորտին առնչվող։ Իսկ մի բան էլ ավել 2.5 տարի ժամկետը, որ պետք է արվեր, չի արվել, փաստում եմ, բայց դա չի նշանակում, որ եթե չի արվել, ուրեմն չի արվելու։ Դա նշանակում է, որ պետք է յուրաքանչյուրս մեր մասով մեր թևերը քշտենք, լծվենք, որպեսզի փորձենք այդ ծրագրի իրականացնել։ Ամեն դեպքում կներեք, վերջին հաշվում ինչ ենք ցանկանում մենք որպես Հայաստան Հանրապետության քաղաքացի։ Ցանկանում ենք ապրենք լավ, ցանկանում ենք ապրել արժանապատիվ, ցանկանում ենք, որպեսզի մեր մեջքին տեսնենք պետական ողջ ինստիտուտների այդ հզորությունը, որ պաշտպանված ենք։ Ցավոք մենք դա չենք տեսնում։ Ինչ է պետք դրա համար, անհրաժեշտ է, որպեսզի աշխատենք։ Եվ հարգելի Իլոնա, պետք է յուրաքանչյուրս մեր ոլորտում աշխատենք, փորձենք նպաստենք գործող իշխանությանը։
Եվ փորձենք տոտալ քննադատենք, երբ տեսնում ենք, որ մի ինչ-որ մի հարթության վրա սխալ, մեր կարծիքով սխալ ճանապարհակ։ Ես այդպես եմ պատկերացնում համատեղ աշխատանքի մշակույթը եւ շատ եմ ցանկանում, որ այս հետ հնարավորինս այդ համատեղ աշխատելու մշակույթը երկկողմանի իշխանության ցանկությունով, հորդորով, կնտրանքով, նաեւ մեր իրավունքներով եւ պարտականությունով պիսի կարողանանք իրագործենք։ Ես չեմ տեսնում սև սպիտակ քաղաքականություն։ Երկու տարի առաջ, երբ հենց իշխանավորն էր տեսնում սև սպիտակ քաղաքականությունը, եղել եմ առաջի քննադատողը, որ այդ մշակույթը բերելու է կործանարար ռեժիմի և գործելու է բումերանգի օրենքը։ Այսօր 2.5 տարի հետո մենք տեսնում ենք գործում է բումերանգի օրենքը, և հակառակ կողմը հիմա էլ տոտալ քննադատում ատելության կոչան իշխանավորի նկատմամբ։ Դա անթույլատրելի է։ Առաջիշտ մշակույթ սիրով համատեղ ապրելու, աշխատելու, ինչու՞ չէ, նաև սխալները վերանելու, քննադատելու, ուղղելու, շարունակելու։ Շնորհակալ ենք շատ, պարոն Բարսեղյան։ Շնորհակալ եմ։ Հետաքրքիր պրոֆեսիոնալ զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տահավարում էր հայտնի փաստաբան, 4 իշխանության կողքին մշտապես կանգնած Լևոն Բաղդասարյան։